Ռուսաստանի տարածքից Pan-Armenian TV-ի բոլոր նախագծերը Ավելի հեշտ ու արագ կարող եք դիտել Վկանտակցիում։ Pan-Armenian TV-ի պաշտոնական էջում։ մենք արդեն Վկանտակցիում ենք։ Շատ վատ նորություն ունեմ, բարոն Դավթյան։ Ինչ ա եղել։ Խոսա։ Ռաֆին հաջողվել է դուրս գալ։ Ու չեն կարողացել դեմն առնել։ Եվ լուրջ ես խոսում։ Ես քեզ ինչ էի ասել։ Քեզ էլ Մարգարյանին էլ ինչ էի ասել։ Փաստաբան ա եկել։ Չեմ էլ իմանում Ռաֆը ոնց ա լուր տվել։ Եկել ա ու տարել։ Հիմքեր չեն եղել։ Բողոք, ուրիշ բան։ Մարգարյանն էլ բռնել ու ստորագրել ա, չի էլ իմացել ինչի համար ենք պահում։ Ես ձեզ քանի անգամ ասեցի ուշադիր լինեք, քանի անգամ։ Ես ինչ եք անում։ Ես ինչ եք անում։ Խնդրեմ։ Գետնի տակ անցավ։ Դե իմ ասա տեսնեմ ինչ ենք անելու։ Ալո։ Ես եմ։ Հիմա ուր ես խոսալու բան կա, շատ կարևոր է։ Շատ լուրջ թեմա է։ Պետք է տեսնենք իրար։ Ես քո հետ խոսելու ոչ մի բան չունեմ, գնա գրողի ծոցը։ Սիովով, բայց դու իմ հետ sense խոսալու իրավունք չունես։ Լուրջ քեզ թվում է, որ ես թողելու եմ Աբուլին հանգիստ։ Դու ոչ մի բան չես կարող անես, ոչինչ, ոչ էլ առավել եւս Աբուլին, իսկ հիմա։ Իսկ հիմա ինձ ես լսում։ Ես չգիտեմ քեզ ով ասենց թևեր տվել, որ հետս sense ես խոսում։ Բայց իմացի, որ ինչ ապացույց ունեմ Աբուլի դեմ կուղարկեմ ոստիկանություն։ Ուղարկի։ Տեսագրության հետ միասին։ Բարև ձեզ, մարդ կա այստեղ։ Բարև ձեզ։ Ինձ ես համարի տերն է պետք։ Ես եմ ես համարի տերը։ Լավ էլ արագ գտանք իրար։ Այսինքն մեքենաս դու ես սարքելու։ Երեք նայել եմ լուրջ բան չկա, թեթև խազվել է։ Հեսա կհասկանանք ես եմ սարքում թե ուրիշը։ Բախտս բերեց։ Ես իմ մեղքի բաժինը ընդունում եմ։ Եթե անգամ ինչ-որ լուրջ բան լիներ, ես բոլոր ծախսերը կհոգայի։ Ծախսի դարդը չեմ։ Ուղղակի իմ մեքենան չի, ընկերներիցս մեկինն է, տվել էր, որ օգտագործեմ մինչև գնալուս։ Եթե ուզում եք, ես տիրոջ հետ կարամ խոսամ, կասեմ, որ դուք մեղավոր չեք եղել։ Նախարի հետ դուքից անցնենք, ամենաչսիրածս բանն է։ Պարզ հասարակ մարդիկ են, կարի ուղղակի հաճելի շփվենք, Բայց ինձ մեքենան այսօր է պետք։ Կլինի։ Հա, կլինի, հաստատ։ Հեսա տղեկի հետ խոսամ, հասկանանք ինչ ենք անում։ Այսինքն դու չես սարքելու։ Չէ, այդ իմ գործը չի։ Ես ուրիշ գծով եմ։ Հա։ Դե դու լուրջ տղա ես։ Այս թեթև բանը ավելի լուրջ գործեր ես անում դու։
Ռաֆ, ես քեզ շատ պարզ հայերենով ասում եմ, արա այն ինչ ուզում ես։ Կարող ես տանել ոստիկանություն այն ինչ ձեռքիդ տակ կա, բայց ինձ մի զանգի շանտաժ մի արա։ Մարիա, դու չես էլ պատկերացնում, թե ոնց ես հետո զղջալու ես պահի համար։ Քանի ժամանակ ունես, արան ոնց որ ես եմ ասում։ Ես զղջում եմ, որ քո առաջ թուլացել եմ, իսկ հիմա ամեն ինչ ուրիշ է։ Ես վերջին անգամ եմ քեզ ասում, հանդիպման արի։ Իսկ ես ասում եմ, արա այն ինչ որ ուզում ես։ Փաստորեն այսքանն էր, հա, պայքարդ։ Այսքան շուտ հանձնվեցիր։ Էլ ինչի համար էր այս ամեն ինչը, եթե պետքա թողեիր աղբերդ գնար Բերդ։ Ռաֆել, ինձ չզանգես։ Արա այն ինչ ուզում ես, ես քեզ ազատություն եմ տալիս։ Լսի, ասում եմ տեսագրություն ունեմ, որտեղ երևում է, որ Դու վատ ես հասկանում։ Ասում եմ, արա այն ինչ ուզում ես, գնա ոստիկանություն ու էլ ինձ մի զանգի։ Մեքենան մի ժամից պատրաստ կլինի։ Եթե չես շտապում, կարա սպասես։ Լավ էլ արագ սովորեցիր դուով խոսել։ Պատմության դաշ չէր, որ այդքան երկար տևեր։ Իսկ դու միշտ ես սենց լուրջ դեմքով կատակներ անում, որ մարդ չիմանա լացի թե ժպտա։ Ես չգիտեմ քեզ հետ ինչա կատարվում, բայց եթե իմանայի այսքան դժգոհ դեմքով ես մեքենա սարքելու, չէ էլ գա։ Բայց այդ ինչից ենթադրեցիր, որ դժգոհ եմ։ Ամեն դեպքում դու ես համարդ թողել մեքենայի վրա։ Կարող էիր չթողնել ու ես չէ էլ գտնի քեզ։ Ամեն դեպքում մեքենան մի ժամից նոր պատրաստ կլինի։ Ես էլ գիտեմ ինձ սուրճ ես հրավիրում սիրտը շահելու համար։ Պետք է մտես։ Ես։ Լավ, ոնց հասկանում եմ շատ ամաչկոտ տղա ես։ Արի գնանք սուրճ խմելու։ Առավոտից չեմ խմել։ Ու որ սուրճ չեմ խմում, ուղեղս 20%-ով է աշխատում։ Արի գնանք խմենք, հետո կգամ մեքենան կվերցնեմ ու կչքվեմ կյանքից։ Արի։ Խաչատրյան, քեզ կանչել եմ իմանամ ինչ նորություն կա Ռաֆից։ Դեռ ոչ մի, փնտրում ենք։ Բայց գոնե հետ կգտել եք։ Չէ, տուն խոզարկել ենք, հնարավոր բոլոր տեղերում նայել ենք։ Չկա։ Խաչատրյան, ոչ մի ուրիշ գործով չես զբաղվում։ Բոլոր ուժերդ կենտրոնացնում ես Ռաֆին գտնելու համար։ Պարզա, հանցի գործի։ Հա, պապ։ Բալես, լսի քեզ ուշադիր ինչ եմ ասում։ Տնից ոչ մի տեղ դուրս չես գալիս։ Ինչի, պապ, ինչ ա եղել։ Ռաֆին անհիմն կալանավորել էի։ Չէի ուզում քեզ ասեի, որ չանհանգստանաս, չվախենաս։ Ինչ։ Հա, ու հիմա ամեն ինչ իմ վերահսկողությունից դուրս է եկել։ Հիմա Ռաֆը ազատության մեջ է ու չգիտեմ ինչ կարա անի, ինչերի է ընդունակ այդ լակոտը։ Հուսով եմ այս անգամ կանես այն ինչ որ ես քեզ ասում եմ, բալես։ Պապ, ես չեմ հասկանում առանց հիմքերի ոնց եք կալանավորել։ Դե հիմա կյանքում առաջին անգամ օգտագործել եմ պաշտոնս ու չեմ զղջում։ Հետո դու պետքա ցուցմունք տայիր։ Մի խոսքով, բալես։ Անենց արա, ոնց որ ես քեզ ասացի, լավ։ Հիմա ինչ է լինելու։ Ամեն ինչ լավ կլինի, եթե դու իմ ասածով անես։ Ու տենց ես միշտ ամեն ինչ անում եմ նենց, ոնց իմ սիրտն է ուզում, ոչ թե իմ ծնողների, բարեկամներիս կամ հարազատներիս։
Այսինքն ծնողներիդ խաբել ասել ես, որ Մյունխենում ես, բայց իրականում եկել ես Հայաստան։ Դե հա։ Մենք Բերլինում ենք ապրում։ Ծնողներս դժվար հասնեն Մյունխեն, որ հասկանան ես Գերմանիայում չեմ։ Բա որ գնան, որոշեն ասենք, որ պիտի միանան քեզ, որ միասին հանգստանաք, ինչ պիտի անես։ Գժվել ես։ Մենք երբեք միասին չենք հանգստանում։ Ինչի՞։ Դե, որովհետև ես միշտ ամեն ինչ փչացնում եմ։ Այդ դառնում է ոչ թե հանգիստ, այլ անհանգիստ։ Հեսա մի 2 օր մնամ Հայաստանում, կթռնեմ Աֆրիկա։ Այդ ժամանակ հաստատ ծնողներդ կհասկանան։ Ես վստահ եմ, որ նրանք արդեն հասկացել են։ Ուղղակի էլ չեն զանգում։ Ոնց որ թե տրամադրությունդ բարձրացավ, հա։ Դե հա, միշտ ես լուրջ չեմ, ուղղակի ճիշտ պահի չենք ծանոթացել։ Ինչի՞։ Ինչ ա եղել։ Ոյ, կներես, շատ քիթս խոթեցի քո անձնական տարածք։ Ուղղակի ես շատ եմ խոսում, եթե զգաս, որ չափն անցա, դու ուղղակի ասա։ Հա ինչ։ Ոչ մի ման, բան չասեցի։ Դե հենց էտա չասեցիր, բայց նենց արեցիր, որ զգամ։ Ու ինչ զգացիր։ Այն որ գլուխդ տարա ու արդեն գնալուց ժամանակն է։ Լյուսի, բայց ես խոսում էի։ Այս տարօրինակը որտեղից եկավ կպավ գլխիս։ Հաբալես։ Պապրավներ ինձ մի քիչ առաջ զանգել։ Ոնց։ Ինչ էր ասում։ Դե ուզում էր հանդիպեինք Շանտաժերյանում։ Ոչ ես վախեցել Մարիա։ Չէ, ուղղակի ասեցի քեզ տեղյակ պահեմ։ Իր համարով էր զանգել։ Չէ, ուրիշ համար էր։ Հենց հիմա ուղարկի այդ համարը։ Այ քո, այս քուշն եմ ասել։ Ալո։ Դավիթ, ուր ես, ինչ ես անում։ Առանձնապես ոչ մի բան, ինչ ա եղել Մարիա։ Կարանք հանդիպենք, կգաս մեր տուն։ Իսկ չի լինի դու դուրս գաս տնից, չեմ ուզում տանը խոսենք։ Ես չեմ կարա, պապան հենց նոր զանգեց, ասեց, որ պետքա զգուշ լինեմ։ Չհասկացա, այդ ինչից պիտի զգուշանաս, Մարիա, ինչ ա եղել։ Դավիթ հեռախոսով չեմ ուզում ասել։ Կգաս հանդիպենք, եթե կարևոր չլիներ, չէի զանգի։ Դավիթ ջան, ինձ այդ սուրճը չօգնեց, ես երևի գնամ, հետո կգամ, հա։ Եթե զբաղված ես, հետո կխոսենք։ Սպասի, լավ կգամ։ Ինչ էիր ասում Լյուսի։ Ասում եմ աչքերս փակվում են, ես գնամ, հետո կգամ։ Հա, գնա, ոնց կուզես։ Դե համարս ունես, կզանգես։ Շնորհակալ եմ։ Ես քեզ լավություն չեմ արել։ Բայց ազնիվ ես եղել, գնահատում եմ։ Դավիթ ջան, ինձ այդ սուրճը չօգնեց, ես երևի գնամ, հետո կգամ, հա։ Ուզում եմ իմանալ Ռաֆի գործից նորություն կա։ Բացի վատ նորությունից ուրիշ ոչինչ։
Ինքը այդ ինչքան համարձակություն ունի, որ շարունակում է դեռ իրան ցույց տալ։ Տղես, ես դրան կալանավորել էի։ Բայց չգիտեմ ոնց ինչ-որ փաստաբանի հետ է կապնվել ու դուրս է եկել։ Ու հիմա էլ անհետացել է։ Ինչքան պետք է շարունակի փախած մանգալ։ Փախած մանգալը մեջ ինչ կա։ Կեղծ փաստաթուղթ եւ անհետանալ։ Ինչ չի թվում, որ կա հասցնի։ Բացի այդ էլ կեղծ փաստաթուղթ սարքել է խաղու պարչի։ Մարդկանց կյանքի հետ խաղալն էլ խաղու պարչի, բայց տեսար ոնց խաղաց։ Տեսար ոնց բոլորիս մատնելի վրա ֆռլացրեց լակոտը։ Ես ամբողջ ուժերս կենտրոնացրել եմ։ Ու հույս ունեմ, որ դեմը կառնեմ։ Խանգարեցի։ Չէ, զբաղված չէի։ Ասա, ինչ ա եղել։ Ինձ թվաց զբաղված էիր։ Ինչից թվաց։ Դավիթ ամեն ինչ իրար է խառնվել։ Ես էլ ոչ մի բան չեմ հասկանում։ Ուղղակի կգժվեմ հեսա։ Իսկ ես վաղուց արդեն գժվել եմ։ Ինձ հիմա ոչ մի նորություն չի կարա զարմացնի, ավելի լավ է մի անգամից ասես։ Պապան երեկ Ռաֆին ա կալանավորել։ Ու Ռաֆը գիշերը բաժնում անցկացրել։ Բա հետո։ Հետո Ռաֆին հաջողվել ա դուրս գալ ու ոչ ոք չգիտի թե ուր է։ Դրա համար է պապատ ասել, որ տնից դուրս չգաս։ Հա։ Անհանգստանում ա դե նորմալ է։ Ես էլ եմ վախենում, չգիտեմ թե Ռաֆից ինչ կարամ սպասեմ։ Ավելի լավ, որ հիմա ազատության մեջ եմ։ Ավելի շուտ կգտնեմ ու հարցերը կլուծեմ։ Դավիթ, ես հենց դրա համար եմ ասում, որ Որ ինչ, Մարիա։ Որ փորձես ազդելին վրա, որ փորձես հետ պահել այդ քայլից։ Հա, Դավիթ։ Հա, ես չեմ ուզում, որ դու Ռաֆի պատճառով կործանես քո կյանքը։ Ինչ ես խոսում, Մարիա։ Դու քեզ ընդհանրապես լսում ես։ Իմ կյանքը վաղուց է կործանված։ Այն պահից երբ այդ անասունի մտքով անցել է, որ քեզ կարա կպնի ու դրա պատասխանը չտա։ Դավիթ, խնդրում եմ ուշքի արի։ Այնպես մի արա, որ ես ինձ էլ ավելի մեղավոր զգամ։ Հա, ես սխալ քայլեր եմ արել։ Ես ձեզ նվաստացրել եմ Ռաֆի առաջ, բայց այդ արել եմ քեզ օգնելու համար։ Ես մոռացել եմ ինձ իմ կյանքը էլի քեզ օգնելու համար։ Ընդամենը ուզում եմ, որ դու սխալ քայլ չանես։ Դու չես պատկերացնի, թե ինչ կլինի իմ հետ, եթե քո հետ մի բան պատահի։ Մարիա, Դավիթ, իմ ճիշտ ու սխալ քայլերի մեջտեղում միշտ քո հանդեպ ունեցած սերն ա եղել։ Ես ինչ արել եմ քո համար եմ արել։ Հիմա չեմ ասում ես ամենը, որ դու քեզ վատ զգաս կամ մեղավոր զգաս, չէ։ Ասում եմ, որ ինձ հասկանաս, որ գոնե ես մի խնդրանքս հանուն ինձ անես։ Իսկ Ռաֆի մաման գիտի տղու հերոսությունների մասին։ Կարծում եմ չէ, որ իմանար հաստատ կզանգեր։ Լավը, գոնե Լիլիթը հանգիստ կլինի։ Խոսել ես հետը։ Մի անգամ երն էլ թաքուն էր զանգել։ Պարզվում է ալան ստիպողաբար երկրից տարել է, հեռախոսից է զրկել է։ Ինչ։ Չգիտեմ ինչ եմ անելու, ոնց եմ օգնելու։ Չէ, այդ ընտանիքը աշոտից հետո լրիվ քանդվեց։ Գժվել են լրիվ։ Լավ, ոնց հայրախոս տիպողաբար տարել երկրից։ Չգիտեմ, բայց խոստացել եմ, որ ես օգնելու եմ հետ բերեմ։ Ես կզբաղվեմ այդ հարցով։ Այսքան մտածմունքների մեջ պետք չի այս հարցով էլ քեզ անհանգստացնեմ։
Իմ համար ամենակարևորը քո հանգստությունն է, Աբուլ։ Ես կգտնեմ Ալլային, կխոսեմ հետը ու կհարթեմ այս հարցը։ Շնորհակալ եմ։ Դավիթ, ես ընդունում եմ, որ չափից շատ սխալ ճանապարհ եմ ընտրել քեզ ու Աբուլին օգնելու համար, բայց Դե ինչ բայց, Մարիա։ Դու ընդհանրապես չպետք է մտածեիր մեզ օգնելու մասին, կամ գոնե պիտի հետս կիսվեիր։ Քեզ թվում է ես ինչ չեմ կարող պաշտպանել, կամ այդքան շատ ունեմ քո օգնության կարիքը։ Կամ քեզ թվում է ես քո հետ ամուսնացել եմ, որ դու ինձ պաշտպանես, հա։ Մեր դեպքում մի տեսակ հակառակ չի ստացվել։ Դավիթ, երբ մարդ սիրում է, չի սպասում մինչև վտանգը հասնի տեղ նոր ինչ-որ քայլ անի։ Այ հենց դրա համար է, Մարիա, որ այս աշխարհում մարդիկ իրար հետ կարողանում են հաղորդակցվել, լսել, հասկանալ։ Իսկ մեր դեպքում այդ չեղավ։ Մեր դեպքում դու միշտ մենակ ես գործել։ Մտածել ես, որ կարող ես, որ դու պիտի մենակ մեր մասին հոգ տանես։ Ինչի հոգ տանելու պարտականությունը մենակ քո ուսերին, հա։ Սենց դեպքերում հա, Մարիա, հա։ Իսկ այն ինչ կատարվում է ընտանիքի ներսում քո։ Դավիթ, խնդրում եմ քեզ։ Ես չեմ ուզում, որ դու քո կյանքը կործանես։ Հա, եթե դու նույնիսկ չկարողանաս ինձ ներել, ես այդ կհասկանամ, բայց շատ եմ խնդրում գոնե վերջին խնդրանքս անես։ Ես չեմ ուզում, որ իմ ու Ռաֆի սխալների պատճառով դու քո կյանքը կործանես։ Հանկարծ էլ քո անունը այդ անասունի անվան կողքին չդնես, լսում ես ինձ։ Իսկ այն ինչ վերաբերում ասացից, ես չգիտեմ քեզ կարող եմ տես բան խոստանալ, թե չէ։ Դրա համար հիմա ոչ մի բան չեմ ասում։ Բայց Դավիթ, Կլսես պապայիդ ու կանեսնես ոնց ինքն է ասում։ Ինչ ես խոսում։ Եսիմ պահն եմ վայելում։ Իսկ այդ պահը վայելելով ինչ ես մտածում։ Ուզում եմ հասկանամ, ինչ եմ քեզ այսքան շատ սիրում։ Դե լավ, էլ մի։ Չես հավատում։ Կարս նենց անես հավատամ։ Հիմա հավատում ես։ Հա, մի կերպ էշը ցեխից անեցիր։ Մարիա, մի հատ հարց տամ, բայց անկեղծ պիտի պատասխանես։ Դավիթ, ես միշտ էլ քո հետ անկեղծ եմ եղել։ Քեզ իմ հետ լավ է, երջանիկ ես գում։ Ոչ մի խանգարող բան չկա, մենակ խնդրում եմ ճիշտն ասա, եթե ինչ-որ բան կա, կիսվի տես։ Քո հետ իմ ամեն օրը իդեալական է։ Իսկ եթե կենցաղային հարցերի նկատի ունես, ես իրանց ընդհանրապես չեմ էլ նկատում։ Ես վստահ եմ, որ մեր մոտ ամեն ինչ լավ կլինի։ Լավ կլինի, եթե միասին լինենք։
Չեմ ուզում ամեն անգամ սենց անհասկանալի ձևով ավարտել մեր խոսակցությունները։ Չեմ ուզում, որ ոչ ես, ոչ էլ դու չիմանանք մեր անելիքները, Մարիա։ Ես ուզում եմ, որ հենց հիմա ու հենց տեղ վերջ տնենք այս անհասկանալի հարց ու պատասխաններին, այս հանդիպումներին, որոնք ոչ ինձ, ոչ էլ քեզ ոչ մի բան չեն տալիս։ Բայց ինչ գիտես, որ չեն տալիս։ Իսկ ինչ են տալիս, Մարիա։ Բացի ցավից ինչ են տալիս։ Մենք երկուսս էլ շատ լավ գիտենք, որ մեր ճանապարհները մի ուղով չեն գնալու։ Ու մենք ինչքան էլ հանդիպենք, խոսենք, մեկը այդ ճանապարհի ուղղությունը չի փոխվելու, չի կանխելու մեր բաժանումը։ Ես չեմ ուզում քեզ ցավեցնել։ Չեմ ուզում, որ ամեն անգամ ինձ տեսնելուց հետո դու լացես։ Ու նենց չի, որ մենակ քո մասին եմ մտածում, Մարիա։ Նենց չի մենակ դու ես լացում, նենց չի մենակ դու ես վատ։ Ես էլ եմ տառապում։ Ճիշտ ես։ Դժվար է, սենց շատ դժվար է։ Ավելի լավ կլիներ, որ կռվեինք։ Այդ ժամանակ գոնե կիմանայի խանդ կա, զգացմունք կա։ Իսկ սենց ուղղակի սարսափելի է, Դավիթ։ Ես քեզ նայում եմ ու քո կողմից ոչ մի բան չեմ տեսնում բացի անտարբերությունից։ Դու արդեն ընդունել ես այս իրականությունը։ Իսկ ես չէ։ Ես դեռ սպասում եմ։ Սպասում եմ, որ ինչ-որ միտեղ մի լույս կվառվի։ Սպասում եմ, որ դու… Այ հենց դրա համար եմ ուզում, որ այս հանդիպումները վերջանան։ Որ դու էլ ոչ մի բանի չսպասես, Մարիա։ Ես քեզ ինչքան էլ սիրեմ, էլ առաջվանը չեմ կարող լինեմ։ Չեմ կարողանալու, Մարիա, չի ստացվում։ Ես քեզ հասկանում եմ։ Մենք էլ չենք կարողանալու առաջվա նման իրար նայել։ Որովհետև արդեն մի բան կոտրվել է, Մարիա։ Ու ես… Դավիթ, ոչ մի բան մի բացատրի։ Ոչ մի բան պետք չի ասես, ես քեզ հասկանում եմ։ Գիտես, սպասում էի, որ հետ ես գալու, որ հրաժեշտ է խոսքերդ մինչև վերջ ես հասցնելու։ Ուղղակի մի բան ունեմ քեզ ասելու, ավելի ճիշտ հարցնելու։ Դե, հիմա հետ ես եկել, որ խոսենք, ու էլ երբեք չտեսնվենք, չէ, ինձ թվում այլ ուրիշ տարբերակ չեմ ունենա այս հարց տալու։ Դավիթ, իսկ եթե պարզվի, որ այս երեխան քոնն է, էդ էլ է, չէ, տարբերակ։ Ես իմ երեխուց չեմ հրաժարվում, Մարիա։ Ինձ թվում է դու այդ ինձնից էլ լավ գիտես։ Ու այդ ժամանակ մենք կլինենք այդ երեխում մաման ու պապան։ Բայց միասին չենք լինի։ Եկել էիր, որ խոսենք ու ես էլ քեզ չզանգեմ, հա։ Հա, Մարիա, մի զանգի։ Եթե ինչ-որ ասելու բան կունենաս կարևոր, պապայիդ կամ ապուլի միջոցով կփոխանցես։ Հանգիստ եղի, էլ չեմ զանգի։ Չեմ կարծում, որ մեր միջև էլ կարևոր բան կարա լինի։ Մենակ թե չկործանես կյանքդ։ Վրեժով չլծվես, էդ իմ վերջին խնդրանքն է։ Գիտեմ, Մարիա, հասկանում եմ։ Բայց ավելի լավ է հիմա տանջվենք, քան ամեն օր։ Իմ համար էլ է դժվար։ Ես էլ եմ տանջվում, Մարիա։ Ու քո ասացի նման իրար աչքերի մեջ նայելն ու ոչինչ չասելը ավելի դժվար է, քան այն պահը, երբ գոնե վիճում էինք։ Ես չի ուզում քեզ կորցնել։ Ես էլ չի ուզում։ Բայց կյանքը մեր համար ուրիշ բաներ նախապատրաստել։
Խաչատրյան։ Փնտրում եք Ռաֆին։ Բոլորը դրանով են զբաղված։